երկու տարվա ընթացքում Տավուշում չի լինելու չօգտագործվող հող։ Երկու տարվա ընթացքում Տավուշում չի լինելու չօգտագործվող տարածք, չի լինելու, անկախ նրանից, թե այդ տարածքը, այդ հողը այսօր ինչ կարգավիճակ ունի։ Եվ մենք ոչ միայն օրենսդրական մեխանիզմերով ենք խթանելու այս գործընթացը, այլև մենք հատուկ անհատական մեխանիզմներով դա իրականացնելու ենք։ Այսօր արդեն մենք բավականին մեծ առաջընթաց ունենք այս առումով։ 2018 թվականի համեմատ մենք շուրջ 1000 հեկտար դրացուցիչ հողատարածք ենք օգտագործում արդեն։ Եվ մինչև տարեվերջ ես համոզված եմ, որ ևս 1000 հեկտար մենք կներգրավենք։ Հիշեք իմ ասած թիվը, որ անցած տարի որոքելի հողատարածքների մակերեսը եղել է ընդամենը 4500 հեկտար։ Որոքումը մեր հիմնական ուղղություններից է, որը որ այսօր մենք պետք է ունենանք։ Զուգահեռ ոլորտում հաջորդ հիմնական շեշտադրումը դա կրթությունն է։ Կրթությունը նկատում ենք ոչ միայն այն կրթական ինստիտուտները, որոնք որ մենք ունենք, այլ ոչ ֆորմալ կրթությունը և կրթությունը ամբողջ կյանքի ընթացքում։ Ինչի նկատի ունեմ։ Մենք պետք է մեր գյուղատնտեսներին, գյուղատնտեսության մեջ զբաղված մարդկանց կարողանանք պահել ամենաբարձր մակարդակի վրա իրենց գիտելիքի և հմտության առումով։ Եվ մենք այսօր արդեն ունենք բազային կետեր Տավուշում, որի հիման վրա մենք ստեղծելու ենք և ստեղծում ենք արդեն, և շուտով կլինի առաջին ուսումնական ծրագիրը, ասենք դպրոց ֆերմա, դպրոց այգի, որի հիման վրա մենք մեր գյուղատնտեսներին, մեր գյուղատնտեսության մեջ զբաղված մարդկանց կսովորեցնենք և արագ կմտցնենք շուկա։ Բայց մյուս կողմից հետևից մենք կբերենք նաև նոր, ավելի երկարաժամկետ գյուղատնտեսական կրթական ծրագրեր, և առաջիկա մեկ տարվա ընթացքում Տավուշում կստեղծվի առնվազն մեկ գյուղատնտեսական քոլեջ, առնվազն մեկ, որը կլինի դուալ կրթությամբ, զուգահեռաբար մեր երեխաները ոչ միայն կսովորեն, այլև կաշխատեն և նույնիսկ կվաստակեն և շատ արագ կմտնեն աշխատաշուկա։